Սյունիքի մարզի Մեղրի քաղաքի հողերը վերջին տարիներին լիարժեք չեն ողոքվում, այդ պատճառով էլ բերքն առատ չի լինում։ Ջերմային ռեժիմը փոխվել է, համակարգը սխալ է կառավարվում, ասել են մեղրեցիները, որոնց կարծիքով խնդրի լուծումը նախևառաջ ջրամբարի կառուցումն է։ Մեղրեցիների խոսքով իրենց հողերի ավելի քան 20%-ը ողոքման պատճառով չի մշակվում, իսկ եթե մեղրին ջուր ունենա, ապա քաղաքը տոննաներով բերք կարող է ապահովել թե երկրի և թե դրսի շուկայի համար։ Տիգրանուհի Մկրչյանի անդրադարձը։ Ջրային ռեսուրսների սխալ կառավարման ու նաև եղանակային վատ պայմանների հետևանքով Մեղրի քաղաքը այսօր կանգնած է ողոքման ջրի խնդրի առաջ։ Տարածքի այգիները ջրում է Մեղրի գետը, որը սակայն սեզոնին հաճախ է լինում սակավաջուր, արդյունքում մարզանագրվում է ցածր բերքատվություն։ Ողոքման ջուրը մեղրեցիներին չի բավականացրել միշտ, նույնիսկ խորհրդային տարիներին եղել է ջրամբարի կառուցման նախագիծ, իրականացվել են չափագրումներ, տարածք է ընտրվել, սակայն այն այդպես էլ իրականություն չի դարձել։ Ու քիչ է, որ ջուրը սակավ է, եղանակն էլ իրենն է ասում։ Մեղրիի բնակիչ Գարիկ Մկրտումյանը նախկինում իր այգուց հավաքել է 800 կիլոգրամ արքայան նարինջ, այս տարի ընդամենը 100 կիլոգրամ։ Կիվանոն աճում է, կիվին աճում է, ցիտրուսային մրգեր աճում է, մանդարին, ապելսինա կարող ես հողում տնգես աճեցնես, բայց որ ջրի պակասա չես կարողանում։ Ջուրը լինի ընտանիքով, թորնիկս էլ է ջրում, տղաս էլ, ով պատահի օգնում ենք, բոլորդ մեկ մյուսին։ Մարիետա Ազատյանի այգին էլ ջրվել է կիսատ ու հետևաբար տվել նույնքան բերք, իսկ մեղրեցիների այգիները եթե ոչ միակ, ապա ապրուստի հիմնական միջոցն են։ Չեն կարողանում ժամանակին ջրել, անգամ մեկ մյուսին զիջում է, անգամ օրեր են լինում, որ ծառերը չոր վիճակում, մեղրի պայմաններում գիտեք, այնքան բավականին շոգ է լինում, որ երկու օրվա ընթացքում ծառերը շարքից դուրս են գալիս, չորանում են, իսկ ջուրը մեզ մոտ միշտ պակաս է եղել։ Որոշ հաշվարկների համաձայն Մեղրին զբաղեցնում է 664 քառակուսի կիլոմետր, այնտեղ այսօր ապրում է մոտ 5000 մարդ, 1000 քառակուսի մետրն էլ պտխատու այգիներ են՝ նուր, թուզ, արքայանարինջ, կիվի, նաև մանդարին ու այսպես կարելի է երկար թվարկել։ Այսպիսի գույներ Մեղրիում կարող եք տեսնել, այսպիսի մրգեր Մեղրիում կարող եք տեսնել։ Այ հիմա իմ հետևը նուրը չէ ընդեղ, ես միատնա եք ընդեղ, նուր կա, որի քաշը այսօր մոտ կիլոգրամի է հասնում, այսը, այնդեղ, միատ եթե կարողան ասեն կողմից մոտենաս կտեսնես, գրեթե այդ կանի է հասնում, այդպիսի բան որևէ տեղ չեք տեսնի։ Մեղրիի արևահամ միրգը թերևս դժվար է համեմատության մեջ դնել, ու ինչպես հաշվարկել է մեղրեցի Մարատ Օհանյանը, այստեղի 1 քառակուսի մետրից կարելի է ստանալ 1000 դրամ եկամուտ, հողերը լիարժեք մշակելու դեպքում դա տարեկան կկազմի 10 միլիարդ դրամ։ Առավել ևս, որ մենք հիմա ստեղ ունենք արդեն մաքսային ուրեմն հնարավորություններ, երբ որ արդեն ազատ գոտի է ուրեմն մաքսային, և մենք հնարավորություններ ունենք ավելի շատ պահանջարկ, ավելի շատ գյուղատնտեսության զարգացման խնդիրը առավել հրատապ, մենք այս պայմաններում ուրեմն ունենք ավելի մեծ հնարավորություններ, և Մեղրին այդ առումով կարող է լուրջ հայտ ներկայացնի իր գյուղ մթերքների արտադրության առումով, իսկ դրա համար ջուր է պետք, ուրիշ որևէ բան պետք չի։ Եթե դուք գայիք մի շաբաթ առաջ, այս գետում ջուր չէիք տեսնի դուք ընդհանրապես։ Մեղրեցիների պատմելով, ողոքման ջրի խնդիրը հաջորդ տարի առավել կսրվի, քանի որ Մեղրի գետի ջրից օգտվելու են նաև Հարագից, Նռնաձոր, Ալվանք և Շվանիձոր համայնքները, խոսքը մոտ 400 հեկտար տարածք ողոքելու մասին է, իսկ սա նշանակում է, որ սեզոնին Մեղրին ողոքման ջուր չի ունենա։ Հող քաղաքապետը գիտի այս մասին ու մտահոգ է, առանց այն էլ քաղաքի հողերի ավելի քան 20%-ը ջրի պատճառով չի մշակվում, նա ևս համարում է, որ հարցի լուծումը ջրամբարի կառուցումն է։ Ջրամբարից բացի հնարավոր է մեկ էլ իմ կարծիքով ողոքման այլ համակարգի անցնելու, օրինակ կաթիլային համակարգին անցնելու, այսօր Մեղրիում գիտեմ, որ ասենք արդեն գնալով տարածվում է այդ մեթոդը, բայց երկրորդ հարցն էլ կարելի, Մեղրի գետը ահռելի քանակությամբ ջուր, օրինակ աշնան ամիսներին գարնասկզբին բնութագրվում արաքս գետը։ Մեղրեցուն չպետք է խանգարել, և բնությունից նրան տված հողն ու ջուրն էլ պետք է մաքուր թողնել, ասում է Մարատ Օհանյանը։ Այդ դեպքում կաշխատի նա, չի լքի հայրենի հողն ու դեռ ավելին, առատ բերք ու բարիքով կապահովի երկիրը։ Մեր ընկերներից մեկը, ուրեմն Զեյթունի արտադրություն ադրել, անցած տարի 11 տոննա ինքը զեյթուն ստացավ, և ուղղակի զարմացրել էր մեղրեցիներին, այսինքն դա նույնպես հեռանկար ունեցող տեսակ է, որը Մեղրիում ուղղակի աճ ունի, վստացվում այստեղ, այստեղ ամեն ինչ հաստացվում, մեզ պետք է ընդամենը, որ մեզ կրկնում է, մեզ չխանգարել, մեզ պետք է մեզ չվնասել։ Հայաստանի հարավային դարպասներ համարվող այս տարածքի խնդիրները լուծելը թերևս պետք է առաջնահերթություն լինի իրավասունների համար, ու արժի, որ մեկ անգամ լրջորեն հաշվարկեն Մեղրիի տվածն ու առածը։ Տիգրանուհի Մկրչյան, Արտյոմ Բազունց, Ազդարար, Մեղրի։